现在没有包过烤的。Միասնաբար աղոթենք, լավ, օրդնյալ տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինս է, Սուրբ Եղիցի անունքո, եկես է արքայությունքո, Եղիցին կամքո, որպես երկինս և երկրի։ Ըս հաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեեք թողունք մերոց պարտապանած։ Եվ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկի ազ մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Հոգվոց նանգուցելոց Քրիստոս Աստված, արահանգիստ և ողորմություն և մեզ մեղավորածը շնորհաստողություն անցանաց։ Եվ ևս խաղաղությանս Տեր աղաչեսուք, վասնանգուցյալ հոգվոց նաղաչեսուքս փրկիչն մեր Քրիստոս, զիզնոս անդար դարսն դասսե ևս մեզ Քեսուսե շնորի ողորմության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեցո և ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս, որդի Աստուծո անոխակալ և բարեգութ, գտակո արչական սիրովըդ, իհոգիս հանգուցյալ ծառայից կոց, մանավանդ, իհոգիս, ապրիլյան և արցախյան գոյամարտած քաջացը, ընդովանյավ Սուրբ և պատվական խաչի վտքովի խաղաղության, հրկի ազատի արևելի և աներևույթ թշնամվույն, արժանավորյա գոյության փառավոր լսկեզ ընդվորդվո և ընսուրբոգվույթ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Հիշատակ նարդարոց օդմության դիերից։ Արոն պաշին, զորված ազամարդիտ ազատամարդիտ մայր նախին դպրոցի տնուր են երկարդարին, ուզում ալ։ Ես ինչ օրած որդու թարում, որ եք ինչ որդու բահվել որ մայրով, ես ոչ մի վարկան չեմ ուշացնում, ես ես ինչ մի անդամ դրում չի կավ, ադնական գործում։ Ինչ գործում եք ես համարդեղեք։ Հիմա չէ, կգամ։ Ես իմ օգնականին կասեմ կկավվի ձեզ հետ, միակ նախնական կիմանանք ինչ խնդիրա, հետո ո՞նց անենք։ Ավելի ճիշտ նայերի համար է միատ տվեք, Ես ունչ որ հանը խնձորի լավ բետ կարում, հա։